Տիկին Խամոյան նոյեմբերի 5-ին դիմադրություն շարժումը հանրահավաք է հրավիրել, որքանով է այն կարևոր եւ ինչու պետք է քաղաքացին գա հանրահավաքի։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հարցադրման համար։ Իրականում շատ կարևոր է, հատկապես Արցախում տեղի ունեցած վերջին բազմահազարանոց հանրահավաքից հետո։ Սա նաև արձագանքն է, եթե կարելի է այդպես ձևակերպել, Արցախում տեղի ունեցած հանրահավաքին, եւ նաև հայտարարել ենք, որ միանշանակ պետք է մեր արձագանքը հետևի այդ հանրահավաքին, եւ այն տեղի ունենալու փաստորեն արձանագրվելու է նոյեմբերի 5-ին։ Նոյեմբերի 5-ին մենք պետք է ցույց տանք արժանապատվությունը ապրելու մեր հավաքական կամքը, մենք պետք է աշխարհին ցույց տանք մեր բարեկամներին ու դաշնակիցներին, նաև մեր թշնամիներին, մեր հակառակորդներին, որ Նիկոլ Փաշինյանը չէ հայ ժողովուրդը եւ Նիկոլ Փաշինյանը իրավունք չունի հայ ժողովրդի անունից ստորագրելու մի նոր փաստաթուղթ, որով կկորցնենք Արցախը, որով կխախտվի Հայաստանի Հանրապետության, կխախտվեն Հայաստանի Հանրապետության սահմանները։ Նոր կապիտուլացիա ստորագրելու իրավունք Նիկոլ Փաշինյանը չունի։ Նոյեմբերի 5-ին յուրաքանչյուր իր ներկայությամբ պետք է ցույց տա, որ կանգնած է Արցախի կողքին, որ կանգնած է ամուր Հայաստանի Հանրապետության սահմաններում, եւ ցույց տա բոլորին, որ որևէ բանակցություն, աշխարհին ցույց տա, որ որևէ բանակցություն, որ վարում է Նիկոլ Փաշինյանը, լեգիտիմ չէ, որտեւ չի արտահայտում հայ ժողովրդի իրական կամքը։ Դրանով բազմահազարանոց լինելու հանգամանքը փաստը առավել քան կարևորվում է նոյեմբերի 5-ին, եւ ես կարծում եմ, եւ ես վստահ եմ, որ միանշանակ մենք այդ պատկերը ունենալու ենք այն նույն պատկերը, ինչ եղավ վերջին հանրահավաքին Արցախում։ Հայաստանում քաղաքացիների պասիվությունը մեծ է, անգամ այն ֆոնին, երբ, ինչպես տեսնում ենք, իշխանությունը գնում է զիջումների, ինչպես է հնարավոր կոտրել այդ անտարբերությունը։ Գիտեք, ես ձևակերպումների հարցում միանշանակ չեմ լինի, որովհետև նույն սկզբունքով կարելի ասել, որ միջև վերջին հանրահավաքը, օրինակ Արցախում արցախցիներն էին պասիվ, որովհետև այսպիսի հանրահավաք սպասելի էր, որ տեղի ունենար նոյեմբերի 9-ից հետո վերջին 2 տարիների ընթացքում, բայց եղավ հիմա։ Ես չեմ ուզում գնահատականներ տալ մեր քաղաքացիների, մեր հայրենակիցների վարքագծին։ Ես կարևորում եմ այստեղ մեր անելիքը։ Մենք պետք է ցույց տանք, որ մենք չենք հոգնել, եւ մենք պետք է ցույց տանք եւ ապացուցենք, որ հայ ժողովուրդը, յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության, Արցախի յուրաքանչյուր քաղաքացի պետք է ցույց տա, որ ինքը չի հուսահատվել, ինքը չի ընկճվել եւ ինքը ամուր կարճած է մնալու այս հողից։ Ամենակարևոր բանը դա մեր անելիքն է, որովհետեւ եթե մենք կարողանանք ճիշտ շեշտադրումներով տեղ հասցնել, թե ինչպիսի իրավիճակ է, ինչպիսի իրավիճակի է այսօր հասցրել երկիրը, Հայաստանը, Արցախը այս իշխանությունը, ես վստահ եմ, որ առաջին հայացքից թվացյալ այդ անտարբերության պատը միանշանակ մենք փշրելու ենք։ Դրա համար ես նախ կկենտրոնանայի մեր աշխատանքի վրա։ Դուք հիմա կարող եք ասել, որ բայց չէ, որ ամիսներ շարունակ փորձել եք եւ չի ստացվել, իդեպ հետաքրքիր է, որ ինքնագոհ դեմքի արտահայտությամբ 3 նման ձևակերպումներ էր անում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Դուք պատկերացնում եք, սա մի իշխանության ներկայացուցիչ չի անում, ում օրոք, եթե ամենամեղմ ձևակերպումը ընտրեմ առանց գնահատականների, փաստ արձանագրելով, ում օրոք մի ամբողջ պատերազմ են տանուլ տվել, հազարավոր տղաներ են զոհվել, մեր ինքնիշխանությունը խախտվել է, ադրբեջանցի զինծառայողները Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում են, ու ամենամեծ ողբերգությունը մենք օրեր շարունակ, շաբաթներ շարունակ չենք կարողանում, Հայաստանի որպես պետություն չի կարողանում իր զինծառայողի, այդ թվում կին զինծառայողի մարմինը հանել իր սուվերեն տարածքից։ Ու այս իշխանությունները
այսպես ցինիկաբար, ինքնագոհ դեմքի արտահայտությամբ արձանագրումներ են արել, որ արձանագրումներ են անում, որ ընդդիմությունը այտեսակ չստացվեց, ընդդիմությունը պարտվել է, պարտվել եք դուք, ընդդիմությունը հաջողելու է ի վերջո, որովհետև դուք անցել եք անդառնալիության սահմանները, որովհետև հազարավոր տղաների կյանքը վերադարձնել հնարավոր չէ, բայց ընդդիմությունը իր, չգիտեմ, մարտավարական սխալները օրինակ ուղղելով միանշանակ հասնելու է իր վերջնանպատակին, իսկ այդ նպատակը այդ իշխանությունների, այս իշխանությունների օր առաջ հեռացումն է։ Տիկին Խամոյան, այտես է, քաղաքացին հանրահավաքի գալիս է փոփոխության ակնկալիքով, Միասնության հանրահավաքը ինչ է խորհրդանշելու և ինչ սպասի արագ փոփոխություն ակնկալող քաղաքացին։ Ես հասկանում եմ, որ մեր քաղաքացիները, հատկապես մեր այսպես ամենահավատարիմ համախոհները, ամենարադիկալ համախոհները արագ փոփոխություն են ակնկալում, բայց մենք նաև, ես միշտ ասել եմ ամիսներ շարունակ դիմադրության շարժման նաև սկզբում, որ պետք է հասկանանք, որ այս իշխանությունները ամեն ինչի են պատրաստ իրենց աթոռը պահելու համար, ամեն ինչի, իրենք արևմուտքում մի բան կխոստանան, կասեմ, որ Վաշինգտոնյան փաստաթղթին համաձայնեն, հետո մի շաբաթ հետո կգնան Ռուսաստան, Մոսկվայում կասեմ, որ չէ, իրենք իրականում ռուսական տարբերակի կողմնակիցն են, իրենք բոլորին և ամեն ինչին այո են ասել, միայն թե որ պահեն իրենց իշխանությունը, այսինքն բարոյականության որևէ արգելակ չունեցող իշխանությունը և ոչ մի բանի առջև հանուն իշխանությունը, իշխանությունը պահելու, իր իշխանությունը պահելու համար մարդիկ ոչ մի բանի առաջ կանգ չեն առնելու։ Այդ գիտակցումը ես կարծում եմ կամ ես ուզում եմ հավատալ, որ հանրավակին եկած կամ նոյեմբերի 5-ին եկող յուրաքանչյուր քաղաքացի ունի, իհարկե ամենահրաշալի, ամենափայլուն տարբերակը կլիներ, որ հեշտ լիներ, բայց այս հանգամանքներում, որոնք ես մատնացույցան արեցի, այս հանգամանքներում բարդ է դառնում այդ կայծակնային փոփոխությունը, բայց նաև դրանով է նոյեմբերի 5-ի հանրահավաքը կարևոր, ես շեշտադրում արեցի, մենք պետք է ցույց տանք աշխարհին, ինչպես Արցախը ցույց տվեց աշխարհին, որ հայ մարդը ոտքի է կանգնած և հայ մարդը թույլ չի տալու Նիկոլ Փաշինյանին, որ նոր փաստաթուղթ իր թիկունքի ետևում ստորագրի։ Գիտեք, երբեմն իրենք այսպիսի մանիպուլյացիա են անում, ասում են, տեսեք, մենք ուզում ենք խաղաղություն, իրենք պատերազմ են ուզում, ոչ, մենք պատերազմ չենք ուզում, որևէ մեկը պատերազմ չի ուզում, որևէ մեկը չի կարող, ողջախոհ մարդը չի կարող պատերազմ ուզել, բայց մենք ասում ենք, որ քո ստորագրած նոր փաստաթուղթը, որտեղ չկա Արցախ, իսկ առանց Արցախ չի լինելու Հայաստան, անվտանգ Հայաստանի Հանրապետություն, չի կարող բերել խաղաղություն, և հենց իրենք են խոստովանել, որ այդ հիշվեք խաղաղության դարաշրջան էր անունը դրել, որ այդ խաղաղության դարաշրջանը, որով նաև գնաց քարոզարշավի ինքը, և կվեստացավ քաղաքացիներից, պատերազմից վախեցած, կոտրված քաղաքացուց ինքը այդպես մանիպուլյացիա անելով քվե ստացավ, ինքը արդեն իսկ խոստովանել է, անգամ ինքն է խոստովանել, որ չի ստացվում այդ խաղաղության դարաշրջան, մենք ասում ենք, որ նոր փաստաթղթի ստորագրումը, որտեղ չկա Արցախ, չի բերելու խաղաղություն, մենք իհարկե ուզում ենք խաղաղություն, մենք ուզում ենք, որ տարածաշրջանում կայունություն լինի, և մենք միանշանակ մեր նպաստը որպես պետություն դրա մեջ պետք է ունենանք, բայց մենք ասում ենք, որ այս իշխանությունները, այս պարտված իշխանությունը բոլորին և ամեն ինչ խոստացող իշխանությունը չի կարող բերել խաղաղություն։ Նորից եմ ասում, Նիկոլ Փաշինյանի այն պատկերացումները, որ ինքը ունի Վաշինգտոնյան փաստաթուղթ կլինի ձևակերպումը, թե չգիտեմ ինչ, այդ բոլոր պատկերացումները իր պատկերացումներով հանդերձ, այդ բոլոր փաստաթղթերով որևէ տեղ ամրագրված չէ այդ երկարատև խաղաղություն, թարատև խաղաղությունը, որը ինքը խոստանում էր, հիմա չի խոստանում, հիմա այլ մանիպուլացիոն, այսպես ֆոն է փորձում օգտագործել, բայց ես վստահ եմ, որ դա այլևս չի աշխատելու, որտև մեկ անգամ աշխատեց նոյեմբերի 9-ից հետո, նորից հնարավոր չի և հնարավոր չի, որ աշխատի, ես վստահ եմ, որ նոյեմբերի 5-ին բազմահազարանոց հանրահավաք է տեղի ունենալու, մենք մեր վճռական այոն ենք ասելու Արցախի կողքին կանգնելու, այոն ենք ասելու Հայաստանի ինքնիշխանության, սահմանների ամրապնդման, ամրության, անխախտելիությանը,
եւ ոչ ենք ասելու այս իշխանություններին։ Հետևաբար Սոչի երակողմ հանդիպման անդրադառնալով, ինչ տվեց այդ հանդիպումը, ինչ հարց լուծեց Հայաստանը առհասարակ, եթե նկատի առնենք, որ հրապարակված փաստաթղթում ոչ գերիների մասին դրույթ կար, ոչ խաղապահների առաքելությունը շարունակելու մասին հարց կար արծարծված, ոչ Արցախի անունն էր այսպես շրջանառվում։ Խաղապահների մասին ձևակերպում իհարկե կար, բայց Արցախի, այո, Արցախ ձևակերպումը չկա, եւ Պուտինն էլ ասաց, որ ցավում են, որ բոլոր սրբագրվել է տեքստը, ակնհայտ է, որ Ալիևը հանել է Արցախ, Ղարաբաղյան հակամարտություն ձևակերպումները։ Գիտեք, ոչ Վաշինգտոնում, չգիտեմ, ոչ Բրյուսելում, ոչ Մոսկվայում ես որևէ միջնորդից ակնկալիք չեմ կարող ունենալ, որպես Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացի։ Իմ ակնկալիքը պետք է լինի իշխանությունից։ Ես չգիտեմ, չեմ կարող ասել, գիտեք ինչ, Շարլ Միշելը կարող էր այսպես անել, Վլադիմիր Պուտինը այսպես կարող էր անել, ինչու չարեցին, ինչու նրանք ավելի հայ չեղան, քան Նիկոլ Փաշինյանը։ Ես որևէ մեկի չեմ կարող ակնկալիք ունենալ։ Իմ ակնկալիքը, Հայաստանի Հանրապետության քաղաքացու ակնկալիքը իր իշխանությունից է։ Իր իշխանությունից է։ Ալիևը ոնց է պաշտպանում իր շահերը, իր պետության շահերը։ Նույնը պետք է ակնկալել նաև քո իշխանությունից, դու քո իշխանությունից պետք է ակնկալես։ Այս առումով նորից եմ ասում, դրա համար ենք ասում, որ պետք է փոխվի բանակցողը, պետք է փոխվի բանակցողը, որտեղ ինքը չի կարող գնալ եւ նույն Ալիևի հետ նստել ու հավասար բանակցություններ վարել այն պայմաններում, երբ անգամ այսպես մարդկային հարցությունում է իրեն վիրավորել Ալիևը, այս պայմաններում պետք է լինի նոր բանակցող, նոր բանակցող, նոր հնարավորություններ։ Եվ վերջին հարցը նոր բանակցողի մասին խոսեցիք, այ ռուսական կողմը ասում է, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պետք է թողնել հաջորդ սերունդներին, հնարավոր է ենթադրել, որ ռուսական կողմը պարզապես հասկանում է, որ Հայաստանում մինչև չփոխվի բանակցողը, Լեռնային Ղարաբաղի հարցը չի լուծվի։ Տեսեք, ես կարծում եմ, առավել քան պարզ, Վալդայում Պուտինը հայտարարեց, որ հայ ժողովուրդն է որոշում իր ճակատագիրը։ Դրանից ավելի պարզ ձևակերպում եւ մեսիջ ուղված հայ հասարակությանը ես ավելի պարզ ձևակերպում չեմ կարող գտնել։ Շատ ուղիղ տեքստով, այն ինչ մենք ենք, չէ՞ ասում, ամիսներ շարունակ, ասում ենք, մենք ենք որոշողը, հայ մարդն է որոշող, հայ ժողովուրդն է որոշող։ Դրա համար ենք նաեւ ասում, որ նոյեմբերի 5-ին յուրաքանչյուրի ներկայությունը կարևոր է։ Սրանից ավելի պարզ ձևակերպում ես չեմ պատկերացնում։ Եթե համեմատելու լինենք, ես չգիտեմ ռուսական տարբերակը ո՞րն է, որովհետև տարբերաբար առաջարկություններ են փոխանցվում, հետո ԱԳՆ-ն է մեր արձագանքում, բայց շատ հստակ հրապարակվել է Վաշինգտոնյան փաստաթուղթ կոչվածը, որում որևէ բառ Արցախի մասին չկա ինքնորոշման իրավունքի տեսանկյունից, ազգերի ինքնորոշման իրավունքի տեսանկյունից, այդ բաղադրիչով, որը մեզ համար ամենակարևորն է երեք սկզբունքներից, ամենակարևորը, որևէ արձանագրում չկա։ Վաշինգտոնյան փաստաթղթով Արցախը մտնում է Ադրբեջանի կազմի մեջ։ Մենք շատ հստակ արձանագրում ենք, որ մենք դեմ ենք այդ փաստաթղթին։ Ես ռուսական տարբերակը չեմ տեսել, որ ասեմ կողմ եմ թե դեմ եմ, բայց մենք հստակ արձանագրում ենք եւ ակնկալում ենք, որ այս իշխանությունները շատ հստակ իդեպ չեն հերքել, որ այդ փաստաթուղթը գոյություն չունի, այդ թուղթը գոյություն չունի, այդ տարբերակը արևմուտքի առաջարկած տարբերակ գոյություն չունի։ Մենք ակնկալում ենք, որ շատ հստակ պետք է հայտարեն, որ իրենք դեմ են այդ փաստաթղթին, դեմ են այդ տարբերակին, արևմտյան տարբերակին, որով Արցախը պետք է մտնի Ադրբեջանի կազմում։